Փոքր տարիքից շրջագայում եմ, լինում եմ աշխարհի տարբեր երկրներում, ու ինձ միշտ հետաքրքիր է եղել ուսումնասիրել այլ երկրներում բնակվող հայերին, ովքեր են նրանք, ինչպես են կարողանում հայրենիքից հեռու այդքան հայ մնալ, ինչպես են օտարության մեջ հաստատվում, կայանում, ինչ ջանքերով են երեխաներին սովորեցնում հայերեն, Աճող սերնդի մեջ շատ լավ հումք կա։ ինչ զգուշությամբ ու սիրով են պահպանում մշակույթը։ Մեր բարը միայն բար չէ, մեր բարը հայեցի է եւ տեսակ է եւ մեր բարը իսկապես մերն է։ Ինչպես է սերնդեսերունդ փոխանցվում սերը հայրենիքի հանդեպ եւ որքանով է պահպանվում։ Եթե ես այ եմ, դու ուրեմն պապն էլ է հայ եւ այտենց էլ մեր ընտանիքը շատ ուժեղ հայասեր ընտանիք է։ Հավատքն է, որ հույսը ուգդա, հավատքն է, որ բարձրանում ուգդա։ Մենք ավելի շատ ենք եւ ավելի ուժեղ, քան կարող է թվալ։ Do you know anything about Armenia? Genocide? Մենք պետք է համարձակվենք, բացվենք աշխարհին, բացվելը դա հարստության ճանապարհ է։ Ովքեր ենք մենք եւ որքան ամուր են մեր արմատները։ Yeah. Welcome. Yeah. Սա Բոստոնն է, Ամերիկայի ամենահին քաղաքներից։ Գուցե զարմանալի հնչի, բայց այստեղ հայկական ոգին եռում է։ Այստեղ հայերն ունեն իրենց կայուն տեղը, չափազանց ինտեգրված են, բայց այդուհանդերձ չափազանց հայ մնացած։ Չպատկերացրեցիք։ Հիմա փորձեմ ցույց տալ։ Այստեղ է գտնվում Հայաստանից դուրս ամենամեծ հայկական թանգարանը։ Հարվարդի աշխարհահռչակ համալսարանը, որտեղ նաև սովորում են նպատակասլաց հայ ուսանողներ։ Այստեղ երիտասարդներ երբ հավաքվում են, երգում են Գուսան Շերամ։ Բոստոնում է ապրում նաև Լևոն անունով այս տղան։ Շատ սիրում է Խաչատուրյանին լսել, Սուսերով պարն է պարում։ Եվ Հայաստանի օրհներքի հեղինակ Բարսեղ Կանաչյանի դուստրը, ով բացահայտումներ արեց իր հոր եւ Կոմիտաս վարդապետի մասին։ Իսկ հիմա այս ամենի մասին ավելի մանրամասն։ Սկսենք սկզբից։ Մենք ուժեղ ենք մեր ոգով, մեր մտքով ու հավատքով։ Բաղջիկները ոնց են փոխվելու։ Ինչն է ստիպում Բոստոնում երիտասարդներին հաճախել հայկական պարերին։ Ես ասեմ Երևանում էի ծնվել, շատ փոքր էի, որ եկանք Ամերիկա, եւ որ 5 տարեկան էի, հետ գնացինք Հայաստան մի ամբողջ ամառ եւ ծնողներս ուղարկել էին ինձ պարի դասերին, եւ դրանից հետո ես ոնց որ սիրահարվել էի հայկական պարով։ Իմ ծնողներն է միշտ, իմ տատիկն էլ միշտ ուզում էլ մենք հայկական մեր հայը մնանք հայ եւ մեր ամեն ինչը պահպանվի։ Որ կարող ենք մենք շաբաթը 2 օր գանք ստեղ եւ իրար հետ միանանք, այդ շատ կարեւոր է մեր համար ինձ թվում է, որ միշտ Հայաստանը հիշում ենք։ Հաստատեն շարունակել եք։ Դուք եք ուզել, որ շարունակեք պարերը։ Ընտանիքից է լրիվ ու ծնողներից է եւ տատիկիս ու տատիկներիս ու շատ են օգնում, որ մենք մեր հայ ազգը պահենք։ We're one of 3 Armenian museums in the United States. We're the largest right now. We have about 20,000 artifacts in our collection. Only 1% is on display. Right now, the main exhibit, this is the oldest book in our collection, which is made in 1207. It was made in Cilicia.
gospel book. Where was it made? It was made in Galicia. Կիլիկիա։ These are examples of Urartian pieces in our holdings. So Շանք these- ուրարտական են։ Մենք պրեգոմեշում սա փորձել ենք վերականգնել, սա հայտնի թևնոց է, որը որ ուրարտական զարդերում շատ է նկատվում։ Մոտավորապես դա կարծեմ հիմա ինձ վրա է, չոր էսպիսի մի բան։ Իհարկե այստեղ ուրարտուի դեպքում գլուխները օգտագործվում են կենդանիների այծի հատկապես գլուխներ։ These are some of the reliquaries in our piece. This model, of course, is based on the piece in Yerevan, the church, the chapel. Oh, this is the church on Abovyan Street. Yes. Այո, այո։ Ինչպես որոշեցիք այստեղ ունենալ թանգարան, հենց Բոստոնում հայկական թանգարան, որովհետև ամենտեղ չի որ ունենք հայկական թանգարան։ Զարե Բեդուկյանը քեմիստ էր եւ Ֆաբրաժե ընկերության աշխատեր եւ օրը քեմիկալը ստեղծեց, որ այդ սպրեյն է, որ սուպերմարկետներում մեջ հանճարեղեններու վրա սրսկեն, որ լավ Երևան, անի իր invention-ն էր, so patent ռավ անգեց հարստացավ։ Եվ ինչ որ տեսած էր, որ գսիրեր, գնաց քնեց հայկական հին գդորներ։ Եվ օր մնալ որոշեց, որ պետք է նվիրեմ ասի մուզեյումը, որպեսի բահվի մեկտեղ։ Հայաստան գնաց Էջմիածին, Անտիլիաս, հետո Երուսաղեմ եւ Վիեննա, եւ տեսավ, որ այնքան իր ունեցած մեծ դարբերություն պիտի չնա այդ մուզեյումներում մեջ, եւ որպեսի եկավ, ասա եթե շենք մկնեք այս ամենը ցեզի գնվիրեն։ Եվ այս շենքը 1988-ին ծախողարին Հայկական բարը, երբ որ գբարեմ իմ ամենաուրախ ժամանակս է, եւ վստահ բոլոր մեր բարողներուն ամենաուրախ ժամանակն է, այս թուրերեն ներս մտնենքն է, ամեն ինչ կմոռնաս, միայն այսինքն խելքդ միտքդ բար է եւ ուրախ կլաս։ Եվ եթե մեկը ինձ իսեր, որ մեղրիալ չես կրնար բարել, իսկապես այսինքն այդտեղ կյանքս ա կկենա, շարծեմ թե։ Եվ ինչպես որ գսենք, մեր բարը միայն բար չէ, բայց մեր բարը հայեցի է եւ տեսակ է եւ մեր բարը իսկապես մերն է։ Իմ երազանքս է, որ աբակային Հայաստան փոխադրվիմ։ Նախ ոստեղ ուսումս առնեմ եւ այդ ուսումով Հայաստան երթամ եւ գարենամ զարգացնել ինչ ցևով որ գրնամ, ոչ թե մի անհոն երթամ եւ այսինքն իմաստ չունենամ կամ փամը չունենամ ընելու, գուզեմ երթալ եւ մեր երգիրն է, անշուշտ մեր երգիրն է, բոլորս թեպի երգիր գուզենք երթալ, բայց պետք է գիտնանք ինչ ցևով գրնանք զարգացնել մեր երգիրը։ Երևանեն ավելի ես Արցախ գսիրեմ։ Մի քանի անգամ Արցախ կացել եմ եւ իսկապես տարբեր զգացում ունիմ թեպի Արցախի եւ Ջավախքի հանդեպ, իսկ իմ բոլորիս երազանքն է ինչպես կսենք այո ազատ եւ անկախ է Հայաստանը, բայց կուզենք բոլորս ասել ազատ անկախ միացյալ Հայաստան։ Այս ամեն ինչ որ գտեսնեք չարտերեն ազատած գտորներ են, որ մենք պահենք եւ պաշտպանենք։ Սա վիշապագորգ է։ This was made in 1898. They all have inscriptions right on them. I think this is called a Vishapagorg in Armenian. Yes. That's a Vishapagorg. Ղարաբաղի գորգեր են։ Կապույտ մասով եկեղեցու հատակն է պատկերված, եթե չեմ սխալվում, չէ։ Կապույտ հատվածը եկեղեցու հատակագիծն է հիշեցնում։ Շատ հետաքրքիր է, որովհետև սա ես գիտեմ մեր թանգարաններից, որ ընտանիքները պատվիրում էին գորգեր, որտեղ որ իրենց ընտանիքի պատմությունն է պատկերված։ Եվ վերևում նշվում էր անունը, հիմա մենք փորձում էինք գտնել այդ ազգանունը ընտանիքի եւ որ թվականին է
պատրաստվել եւ հետաքրքիր է այստեղ պատմությունը փաստորեն կարող ես տեսնել ինչ է եղել, ինչպիսի ընտանիք է եղել, քանի զավակ է ունեցել եւ այլն եւ այլն։ Եթե հիշում եք, հայկական գորգարվեստին անդրադարձել էինք հուհա տեսահոլովակում։ I come from the city of sun. My ancestors Moshovan, the holy land of the Ark of Hayastan. For centuries we have tried to keep our peace and our pride. Our faith has kept us go on through the hardest times. Ով քնացել ելեք, ով արթունեցիք համբեք, թող իմանան եկել ենք մենք։ Եղել ենք կանք ու կլինենք, ու թե դժվար պահեր լինենք, երկով ու նվագով պիտի հաղթահարենք։ This embroidery is made out of silkworm cocoons, and this is what the silkworm cocoon looks like. Oh. You see the dead larvae inside one. And Oh, it's still inside? So when the moth comes Dermechna. out, it's torn. You see, it cannot unravel. Yeah. Ugh. And so you take the pieces and you cut the pieces and you sew them down to make the embroidery out of it. Սա հայերեն ոնց էր կոչվում։ Թիթեռը ինչի մեջ էր լինում սկզբում։ Ինչ։ Թրթուր։ Ինչ էր կոչվում։ Կոկոնջ։ Թրթուր։ Ճիշտ է, թրթուր։ A cocoon to tell it. Կոկոնջ։ Թրթուր։ Փաստորեն չբեր թրթուր, ես էլ թրթուր հիշեցի։ Թրթուրից է պատրաստվում։ And I think they would put a picture of the family Exactly. here, yes? Նկար են դնում այստեղ ընտանիքի։ I can be a guide in your... Thank you. Սա ինձ հիշեցրեց Մարաշի ասեղնագործությունը, առաջին հայացքից Մարաշի է, բայց փաստորեն այն Մալաթիայի է, որովհետև եւ նոր իմացա, որ տարբերությունը փաստորեն այս եզրագծերն են, որոնք որ կան, որից հասկանալի է դառնում, որ սա ոչ թե Մարաշի, այլ Մալաթիայի ասեղնագործություն է։ Ավասիկ հայրենիք շենքն ենք Watertown, Massachusetts-ում 1899-ին ի վեր գործե հայրենիք հաստատությունը։ Այստեղ գործեն զանազան տարբեր գազագերբություններ, ինչպես նաև հայրենիք շաբաթաթերթը եւ անգլերեն The Armenian Weekly շաբաթաթերթը։ Հրամեցեք։ Մեր գրասենյակն է այս մեկը, հայրենի խմբակիր, անգլերենի խմբակիրներ այստեղ գբահվի մեր թերթի դբակիր արխիվը 1899-ի վեր հրադարագրի այս մեկը անշուշտ հիմա այլևս թվայնացման անցած ենք եւ digitization գնենք ամենահին թերթն է որ գտվի սկսած է 1899-ին մոդորեն պիտի դոնենք թերթին 120-ամյակը կալդարի եւ հույսով ենք որ այսպես ալգն պիտի ընտանանք հետաքրքրական կարդեսմն է որովհետեւ նախ եւ առաջ ցերկով կգծված է եւ Wilson-ի, այսինքն Ամերիկայի նախագահ Woodrow Wilson-ի ճշտած սահմաններն են Հայաստանի։ Այս մեկը 1922-ին ցերկով գծված եւ այստեղ գբավի։ 27 երկիր կապված է այս գրասենյակին։ Ուրեմն եթե ձեզի հետաքրքրում է Հայաստանի ծրագիրները, ունենք Ախորյանի շրջանը Մուրոմանական կենտրոն ծննդատունը, ունենք որփեխնամ ծրագիրը, որ հովանավորում ենք բոլոր որբերին, երկու կողմանի եւ ազատամարտիկների զավակներին, նաեւ ունենք կրթաթոշակներ Հայաստանի համար, զոհված ազատամարտիկների զավակներին եւ նաեւ լավագույն ուսանողներին։ Սա ամենամեծ աշխատանքն է Հայաստանում։ Իսկ Արցախում ունենք մանկապարտեզներ, ժամանակին 13 մանկապարտեզ ա եղել, 5 հատահանձներ ենք պետության, ներկայիս հովանավորում ենք 8 մանկապարտեզ, արխիվներուն եւ հրադարագություններուն տնօրենը ես եմ։ Ամեն ինչ սկսած էր շատ լավ ձևով առաջ ընթանալ մինչև Ղարաբաղի շարժումը, Ղարաբաղյան շարժումը եւ պատերազմը։ Երբ որ այդ եկավ անշուշտ դրամական տեսակետով ամեն ինչ ստիպվեցանք
մեր բոլոր ուժերը այդ Ղարաբաղի ազատագրական բանին նվիրել։ Առաջին լման Սուրբ Գիրքն է, որ դպակրված է հայերենով Ամստերդամի մեջ 1666 թվականին դարձել։ Մոտ 1000 կոպի արտադիպած են։ Մենք ունենք մոտ 5 we have 5 copies։ Սա ձեզ մոտ է, փաստորեն։ 5 կոպի ունենք, այո։ 6 կոպի ունենք։ Մենք մի երկու շաբաթ առաջ մի էջը տեսել ենք Ամստերդամում եկեղեցում։ Եվ այո, կարծեմ այնտեղ ասացին, որ փաստորեն գիրքը ամենաառաջին Սուրբ Գիրքը, որը տպագրվել է Ամստերդամում է փաստորեն տպագրվել, եւ մենք էլ ուզում էինք նկարահանելու համար գտնեինք այդ գիրքը որտեղ է եւ ասացին, որ իրենց մոտ չէ, փաստորեն եկանք ու հիմա այդ գիրքը տեսանք։ 300 տարի առաջ է կառուցվել այստեղ, Ամստերդամում է տպագրվել հայկական Աստվածաշունչը, ոսկան երևանցու ձեռքով։ Մենք 6 կոպի ունենք ասկետ, եւ մեկ կոպի ունենք, որ մասնավոր կաթողիկ է եկեղեցու համար գրված է։ Իսկ սա Փաստորեն 6-ն էլ ձեզ մոտ են, իսկ ինչու մեկը չեք ուղարկում Ամստերդամ։ Քան որ առաջին իրենք են սկսել։ I would like to trade with them if they have the first published book, which is 1512. We have the second published book here. The first published book is the Urpata Kirk, but we don't have one. So if you know anybody who wants to trade the Urpata Kirk with one of the 1666 Bibles, we'll trade it. Okay. Urpata Kirk, հայալեզու առաջին տպագիր գիրքը, տպագրված 1512 թվականին։ Armenia today is a small country somewhat larger than Massachusetts. Հետաքրքիր է, որպեսզի մարդիկ այստեղ պատկերացում ունենան Massachusetts-ի հետ են հավանական։ Ասի ներկայացանք իբրև դերձոր անապատը, այս աճուները դերձորեն փերված են, իսկ այս Սուրբ Գիրքը 1948-ին շունմը հովիվը փամը փորած է եւ կտած են, մարդը հորած է շատ հիմ փամն է, 1870-ական թվականներն է, բայց ցույց կտա հայ ժողովրդին հավատքը, այդ գինը, որ իր դերձոր քշված է, միակ բանը, որ հետը դարած է Սուրբ Գիրքն է դունել։ Ասոնք օրիջինալ կոստյումներ են։ Պրեգոմեշի զարդերի ոգեշնչումներն հենց այսպիսի պահերին են տեղի ունենում։ Is this, and I think this is from Zangezur. I think this belt is from Zangezur. It might be. That kind of niello work was very common in the Caucasus, in Van, and in Zerbizon. Were the three areas that did a lot of that. Oh, and this is beautiful. I would wear that. This is... So, մենք նկարներ կհատակենք Polar Հայության եւ կուզենք ցույց հայ նկարներ։ So, ամեն դայ օրացույց կգնենք, ասիկա հայկական բարի մասին է։ So, ունենք ասիկա Արցախի վերաբերյալ եկաշարժեն հետո շինարարությունները Նայն Արցախ կամ Սումգայիթի օրինակ ոսկերի չէ կամ իր հագածը So ասենք գսկսենք պետք է եթե հետաքական փամելը պետք է գնանք գտնել ավելի այո So ասենք օրինակ 1905-ին է այն թափի մեջ կամ 1939 դեպեր թվականներով դեպեր դերերով Thank you for your time. I'm glad you came. Welcome. Thank you. Իսկ 4-րդ հարգի վրա քրատարան ունենք, մոտ 40,000 քիրք ունենք, տարբեր լեզուներով, ընդհանրապես, I would say 70 առ հայերեն է։ Բավականին մեծ շենք է ու փաստորեն ամբողջը հայկական ուղղվածությամբ։ Այո։
Իրեք մեր սպյուրքի մեջ մենք պիտի գործընծրենք մեր լեզուն, դժբախտաբար։ So միակ բանը, որ մեր գաբը պիտի լա, մեր ինքնությունը, ասկությունը, մեր մշակույթով։ Եվ մեր մշակույթը թուք եք, մեր երկն է, մեր երաժշտությունն է, մեր մյուզիումներն են։ Մենք արդեն ցեզ լսած ենք, գիտենք ձեր կարողությունը եւ շատ լավ ներկայացրեք ամեն ինչ եւ մեր մշակույթը գբահեք հոս մեր սպիրկի մեջ։ Միշտ եկեք։ Շնորհակալ եմ շատ։ Սիրուն է, բայց որ երկու հատ է լինում, գեղեցիկ է, որ երկու հատ է լինում։ Բարև ձեզ։ Nice to meet you, Chris. Thank you, nice to meet you. Բարև ձեզ, Սիրուշա։ Oh, okay, բարև ձեզ։ Միասին հավաքում ենք, որ պահենք հայ բարը, հայ մշակույթը։ Եթե ինձ անհանգստացնի այսօր քաղաքականությունը, քաղաքական որևէ որոշում,